Ողջույն։ Վերհուշի տաղավարում լավագույն ավանդույթներով շարունակվում են Փակ TV մշակութային հաղորդումները, որի շրջանակում այսօր անդրադառնալու ենք Վրաստանի հպարտությանը, Վախթանգ Կիկաբիձեին։ Նշենք, որ Փակ TV մշակութային հաղորդումները հովանավորվում են հայտնի իրավապաշտպան Լևոն Բաղդասարյանի կողմից, եւ մշակութային անդրադարձները շարունակվելու են մեր լավագույն հեռուստադիտողի համար։ Մի ողջ դարաշրջանի խորհրդանիշ Վախթանգ Կիկաբիձեն իր անկեղծությամբ եւ ձայնի ջերմությամբ գրավեց հանդիսատեսի սրտերը։ Նրան անվանում էին կենդանի լեգենդ, իսկ կատարողի ճակատագիրը համեմատում փոքրիկ, բայց հպարտ թռչնի վրացական լեգենդի հետ։ Վրաստանում նրան վերաբերում էին ոչ թե պարզապես կուռքի, այլ որպես ազգային գործչի, հերոսի։ Նա հայտնի դարձավ ողջ Խորհրդային Միությունում եւ նրա սահմաններից դուրս, իր հարուստ բարիտոնի եւ խարիզմատիկ բեմական հմայքի շնորհիվ, աներևակայելի աշխույժ, ակտիվ, զարմանալի հումորի զգացումով, նա մարդ էր, ում հետ ասոցացվում էր Վրաստանը։ Վրաստանի հպարտությունն ու կարելի ասել նաեւ սեփականությունն է Կիկաբիձեն։ Հենց արտիստի նորարարական կատարումներն էին, խրպոտ վոկալով, լարված ժպիտով եւ անսովոր պահվածքով, որ գրավեցին միլիոնավորների սրտերը, նրան դարձնելով բոլոր ժամանակների ամենահայտնի վրացի երգիչներից եւ դերասաններից մեկը։ Նրա հագուստի ոճը, հանգիստ ապրելակերպը, պայթյունավտանգ խառնվածքը, արտիստիզմը եւ թաքնված ներքին կարոտները դարձան կարծրատիպային։ Այնուամենայնիվ այդ ամենի հետևում կանգնած անձը շատ ավելի բարդ էր իր էությամբ։ Կիկաբիձեն բացառիկ էր ինչպես բեմում, այնպես էլ այդ սահմաններից դուրս։ Նա ինքնաբուխ էր այնտեղ, որտեղ սովորական համակերպվածությունն էր, նա անհատապաշտ էր այնտեղ, որտեղ խրախուսվում էր կոնֆորմիզմը։ Դերասանի կենսագրությունը հարուստ է ամենատարբեր իրադարձություններով։ Վախթանգի ստեղծագործական հակումները շատ շուտ սկսեցին ի հայտ գալ։ Վաղ մանկությունից նա ներծծվեց թատրոնի մթնոլորտում, քանի որ հաճախ էր լինում կուլիսներում, մոր հետ։ Սակայն տարիներ անց Կիկաբիձեն հիվանդացավ ու տարվեց երաժշտությամբ, երգով։ Նա երաժշտության սիրահար էր, որը մեկ վայրկյան չէր պատկերացնում կյանքն անգամ առանց մեղեդիի։ Ես միշտ երգել եմ փոքրիկ մարդու, լավատեսի մասին, ով իր փողոցում սպասում է տոնի, սիրո, ընկերության։ Ես միշտ երգել եմ այն մասին, թե ինչ է կատարվում մեր շուրջը։ Սա կարևոր է, գուցե նույնիսկ ամենակարևորը մարդու կյանքում։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ եթե Աստված քեզ պարգև է տվել եւ թույլ է տվել բեմ դուրս գալ մեծ լսարանի առջև, ապա քո արվեստը պետք է ինչ-որ տեղ տանի։ Բեմում բոլորը Կիկաբիձեից առաջ ավելի խիստ կեցվածքով են եղել, ժամանակի թելադրանքի պահանջով, իսկ նրա հայտնվելը ցույց տվեց, թե ինչպես պետք է իրականում շարժվել հենց նույն բեմում։ Կիկաբիձեն պարում էր, երգում եւ դա անում շատ པարզ օրինակով։ Նա իր տեղը գտավ միանգամից։ Կիկաբիձեին սիրում են նաեւ Հայաստանում։ Ինքնատիպ արվեստի, Հայաստանի նրա մշակութային գործիչների հետ երկարատև բեղմնավոր կապի համար։ Կիկաբիձեն մեկ անգամ չէ, որ խոստովանել է, որ խորը հուզմունք է ապրում իր սրտին հարազատ Հայաստանի, նրա ժողովրդի, հրաշալի ընկերների, երաժիշտների, դերասանների, կոմպոզիտորների հետ հանդիպումից։ Անխոս, հային ու վրացուն անձնավորում է ժողովուրդների բարեկամությունը։ Ամենակարևորը մարդ լինելն է, մնացածը կարող ես միգուցե գնել։ Տարիների ընթացքում սկսում ես դա հասկանալ, բայց երբեմն արդեն ուշ է լինում։ Բոլոր դժբախտությունները տեղի են ունենում միմյանց չսիրելու պատճառով, ասում էր Բուբան։ Այնինչ հիմա տեղի են ունենում մեր երկրագնդի վրա, հավերժ չէ, ուստի անհրաժեշտ է ապրել երգով, հարևանի հանդեպ սիրով եւ կարեկցանքով։ Եվ ես չեմ կարող ինչ-որ բան սխալ ասել, ստել։ Ես կցանկանայի Հայաստանի քաղաքացիներին մաղթել հնարավորինս խուսափել քաղաքականությունից, չխառնվել քաղաքական կռիվների մեջ, նույն ինչ մաղթում եմ իմ բոլոր սիրելիներին։ Մեզ բաժանում է ընդամենը 2 ժամ ճանապարհ։ Երբ ես առաջին անգամ որդուս Հայաստան բերեցի, ես նրան ասացի. «Դու եկել ես, որ ճանաչես քո ազգության ամենամոտ բարեկամներից մեկին»։ Նրա ձայնը հիացնում էր, ջերմացնում, կարոտ առաջացնում լավագույն ժամանակների համար եւ հիշեցնում Վրաստանի ժողովրդի մեծ տաղանդի, խորը զգացմունքների եւ իմաստուն փիլիսոփայության մասին։ Վախթանգ Կիկաբիձեն ոչ միայն ընկերություն էր արում Հայաստանի ժողովրդի հետ, այլև հրաշալի երգում էր հայերեն։ Ով սիրուն երգը Բուբայի կատարմամբ դրա հիանալի ապացույցն է։ Առատաձեռն մարդ, զգայուն սրտով, կրքոտ սիրող կյանքով եւ մարդկանցով շրջապատված, սա Բուբան է, որի համար կարեւոր էր, որ մարդը հավատա ինքն իրեն։ Մարդը չպետք է ամաչի իրենից, պետք է ապրի ոչ թե իր, այլ ուրիշների համար։ Ցավոք 90% ապրում է հակառակը, հենց իր համար։ Դրա համար էլ տհաճ բաներ են տեղի ունենում երկրի վրա, հաճախ նշում էր նա։ Կյանքի 82 տարիների ընթացքում մի քանի սերունդների կողմից սիրված երգիչն ու դերասանը չկորցրեց իր ֆենոմենալ կենսասիրությունը։ Վախթանգ Կիկաբիձեի ողջ կյանքի ընթացքում իր հետքն է թողել նրա ազնվական ծագումը։ Դաստիարակության շնորհիվ նա միշտ հարգանքով է վերաբերվել իր անցյալին եւ փորձել է արժանի լինել իր նախնիներին։
Հիշում էր, որ իր ծնողներն իսկական ազնվականներ էին։ Կոստանտին Նիկոլաևիչը սերում էր հին իմերեթական տոհմից։ Վախթանգի դաստիարակությամբ զբաղվել է մայրը՝ Մանանա Բագրատիոնին։ Նրա մայրը պատկանել է Քարթլի Ամիրեջիբի իշխանական տոհմին։ Գիգաբիձեն չնայած իր պատկառելի տարիքի միշտ նշել է, որ դա ուղղակի թիվ է ու որ կյանքում ամենից կարևոր է ապրել առանց կեղտոտ հետքերի։ Լեգենդար արտիստի յուրաքանչյուր արտահայտություն հանդիսատեսը ողջունում էր ծափահարություններով, իսկ նա ի պատասխան չէր հոգնում կատակելուց։ Առանց հույսի, առանց հավատքի չես կարող ապրել։ Չեմ կարծում, թե մարդիկ հիմա մոտեցել են Աստծուն, շատ են կրակում միմյանց վրա, շատ անհեթեթություններ են հիմա կատարվում աշխարհում։ Եթե մենք վերամիավորվենք, ապա բոլորը կտեսնեն, թե ինչ զարմանալի տարածաշրջան է սա փոքր երկրագնդի վրա։ Բայց փառասիրությունը խանգարում է։ Մենք բոլորս հավակնոտ ենք։ Միգուցե մի օր մենք փոխվենք, բայց կարծում եմ, որ ես դա չեմ տեսնի։ Իսկ շատ էի ուզում, որ այդպես լիներ, այնպես որ Կովկասում բոլորս պետք է կանգնենք կողք կողքի։ Ես կարծում եմ, որ մարդը այնուամենայնիվ պետք է նախ մտածի իր հայրենիքի մասին եւ ինչ որ կերպ իր գործողություններով, կյանքով, արվեստով եւ աշխատանքով լինի քաղաքացի։ Միգուցե ես սխալ եմ, բայց ես հենց այդպիսին եմ եղել եւ կամ։ Յուրաքանչյուր մարդ իր փոքրիկ կյանքը պետք է ապրի լավ, քաղաքակիրթ, սիրի հարևանին, երկրին, նա պետք է սիրո մեջ ապրի։ Խորհրդային Միությունը անհնար է վերադարձնել, ուրեմն ազգերը պետք է կրկին ապրեն համերաշխությամբ։ Վրաստանում ամենից շատ խմում են հենց խաղաղության կենացը։ Գիգաբիձեն ամբողջ կյանքում երգեց փոքրիկ մարդու սիրո, ընկերության մասին ու երբեք չերգեց տանկերի, դրոշների եւ սահմանադրությունների մասին։ Ինչն է մեզ պակասում այսօր հոգեվորը։ Այն հաստատ չկա։ ԽՍՀՄ ժամանակների միակ դրական կողմը մարդկանց մեջ հոգեվորի առկայությունն էր։ Այսօր բոլորը մտածում են նյութականի, փողի մասին։ Այժմ առաջարկում ենք դիտել Վախթանգ Գիգաբիձեի հետ Համլետ Ղուշյանի դեռ 30 տարի առաջ արված բացառիկ հարցազրույցը, որից հետո մեր տաղավարում սպասվում է զրույց Համլետ Ղուշյանի հետ։ Բարև ձեզ բարեկամներ, ինչպես արդեն կրահեցիք, այսօր մեր հյուրն է կինոյի եւ էստրադայի հանրահայտ ներկայացուցիչ Վախթանգ Гигабидзе. По конечно, очень рад нашей встрече. Наши телезрители уже давно ждут этой встречи, потому что еще год назад мы обещали, что у нас будет встреча с вами. И вот, наконец, она состоялась. Я знаю, как трудно, потому что времени нет практически. Вы в Москве, это значит концерты, это значит встречи, это значит какие-то контракты. В общем, одним словом, времени почти нет. И спасибо, что вот сегодня вы нашли время, мы с вами встретились. От имени телезрителей Армении хочу поблагодарить за сегодняшнюю встречу и думаю, что эта встреча будет полезна не только для нас, но особенно для наших телезрителей. Так что добро пожаловать на нашу передачу. Спасибо, спасибо. Я очень рад. Я очень вас всех люблю. И, к сожалению, вот, по каким-то причинам непонятным, я вот уже 3-й год хочу провести несколько концертов в Ереване, чтобы выразить мою любовь армянам и памяти Фрунзика Микритичяна. Но сейчас с рыночной экономикой стало все сложно, уже непонятно с кем надо разговаривать, да? Но я думаю, что я сам как-нибудь соображу, как это сделать. Я всю жизнь мечтал рисовать. Сейчас, когда думаю, наверное, художник из меня получился бы неважный. Но до сих пор эта любовь к художникам у меня осталась. И все свободное время у меня много друзей рисовальщиков. Я провожу в мастерских у ребят. Значит, и мне приятно смотреть, как они работают. Вот. А с песней это началось с подъезда, как обычно в нашем поколении было. В подъездах собирались ребята. Гитара, песни. Тогда микрофонов не было, подъезда хорошая акустика была. Вот, я туда, один наш старший друг, он был тогда старше нас, наверное, лет на 10, меня забрал как-то на репетицию в Тбилисский институт, медицинский институт, на репетицию самодеятельного оркестра. И вот с этого дня меня на улице никто не видел, я заболел этой болезнью. И торчал на репетициях, все мечтал как-нибудь подобраться к микрофону. Потом как-то ко мне привыкли уже и одну песню разрешили спеть. И вот так и пошло, покатилось. Где-то в 1959 году я поступил в Институт иностранных языков. Из-за того, что уже я пел, значит, и меня молодежь знала так, среди студенчества. Языка я не знал.
просто взяли для того, чтобы у них мальчиков было мало-то, чтобы я у них самодеятельности пел. А я мечтал о филармонии, о профессиональной эстраде, и через год сбежал. Фактически я со второго курса ушел, так и не выучив языка. Пошел, значит, просматривался филармонию, меня забраковали тогда хриплые голоса считались немодными, потому что это веяло с запада. Так они говорили. Вот. И первые гастроли, значит, меня забрали нелегально. Одна бригада уезжала в Россию на гастроли, и администратор, видно, ухватки был мужчина, и понял, что, в общем, я ему пригожусь, и назначил мне ставку, у меня было 7 рублей. Я был самый счастливый человек, наверное. С тех пор много воды утекло. Потом мы организовали квартет «Диело» известный. Братья Эбралидзе, Георгий Леонидзе, покойный, его живых нет. Я пели в основном джазовую музыку. Копировали Хайлос, квартет, Beach Boys. Вот. И потом уже, значит, началась эпоха ОЭР. И первые гастроли, это было, наверное, в 1966 году. В Москве, я помню, театр эстрады. Зритель был ошеломлен. Когда вдруг вот какие-то ребята вышли с инструментами в руках и двухчасовую программу играли и пели. Это позже уже появилась Гая, потом песняры в Беларуси, и потом пошло по всей стране. И назвали их потом сначала вокальные, инструментальные ансамбли, потом ВИА. Сейчас это все называется группа. ХС? Армянин? Нет, грузин. Ой, извините, я думал, что я один. Я сейчас там так хохотался. Вот это ваше место. Спасибо. Летчик? Иногда. Вообще-то я эндокринолог. Вот вам приглашение на банкет принесли. Ну, конечно, мы сегодня будем говорить о разных вещах. У нас много будет воспоминаний. Вы уже вспомнили Фрунзика Макарчана. Конечно, это был гениальный актер, ваш друг. И я помню, когда был вечер, там в Ереване мастера искусства Армении собирались. И как-то пошел о фильме «Мимино», все поздравляли Фрунзика Макарчана. Он сказал, что это успех не только мой, это успех Кигабидзе, во-первых, Даниэля как режиссера, и потом я только. Вот он всегда, каждой встрече вспоминал вас, всегда говорил теплые, добрые слова. Это говорит о том, что вы на самом деле были большие друзья. Ну, по поводу вот этого явления в кинематографе, который называется «Мимино», я должен сказать, что, к сожалению, когда Фрунзика не стало, я в это время сам очень сильно болел и не мог приехать. Сейчас у меня в концерте уже второй год крутится одна армянская песня, которую мы посвятили его памяти. И каждый раз, когда у нас концерт, это будет за границей или в бывшем Союзе, я о нем рассказываю и пою. Я думаю, очень интересно, я ее сделал. О, Сирун, Сирун. Вышел мой компакт-диск, один из следующих дисков в Москве на студии «Союз». И там в перечне, значит, репертуара написано «Память друга» Фрунзика Микиртичяна, и эта песня тоже там звучит. Вообще мы его часто вспоминаем. Так сложилась судьба этого фильма, что когда о нас идет разговор, это, в общем-то, разговор идет о грузинах и армянах. Это уже такой объем принял большой. И я думаю, что мы не должны сомневаться в любви друг к другу. И недавно я вот по телевидению в одной из передач в Москве рассказывал, что я говорю, когда моему сыну исполнилось 16 лет, первое, что я сделал, я его забрал в Ереван, сказал, что я тебе должен показать своих самых близких братьев по духу, самых близких соседей, которых ты должен знать и помнить, что они вот рядом с тобой находятся, и ты обязан быть им очень таким верным человеком. Я сам вырос во дворе, где жило очень много армян, и до сих пор ругаться умею очень хорошо по-армянски.
Вы знаете, наши телезрители даже говорят, что Буба Гигабидзе говорит прекрасно по-армянски. Почему-то у них такое мнение. На самом деле это так. Не, ну я профессионал, я просто когда делаю песни, я стараюсь досконально изучить все ударения. Очень удивляются, вот когда вот эту последнюю работу слушают, вот песню «Памяти Фрунзика», особенно вот этим акцентом точным. Но я сидел, есть у меня товарищ Лёва Шахбазян, мой клавишник, композитор, аранжировщик, у него мама, зовут ее Роза, большие с ней друзья, она такая коренная армянка, такая от земли. И да, я все время с ней репетировал. Вот эти все акценты. Так что во время исполнения никто даже представить не может, что я языка не знаю. Вы уже говорили о том, что вы с Фрунзиком были большие друзья. Вот что вас нравилось у этого человека? Что вот тянуло вот для вас? Что было характерно для Фрунзика вообще как человека, как актера? Я вообще очень наблюдательный человек. Я с первый же день, когда мы встретились, я поймал в нем вот эту изюминку юмора. Понимаете, у него был очень скрытый юмор. Есть люди, которые нарочито шутят, чтобы всем было весело. А есть люди, которые на все смотрят своими глазами, и немного им непонятно, когда кто-то не улыбается, понимаете? Вот это в нем сидело. Ну, потом мы уже, в общем-то, поближе познакомились, и очень много друг друга разыгрывали, кстати. И у него было видно это от Бога. Вот он потому и сгорел, наверное, раньше времени, потому что у него был свой взгляд. К сожалению, россияне, когда разговаривают с нерусским человеком, из-за того, что у него акцент, они его принимают не как полноценного, не думая о том, что это его второй язык, понимаете, что он на втором языке говорит. Они же не думают о том, что у него есть свой родной язык, на котором он мыслит, на котором он говорит и которым он думает. Я это часто говорю, кстати, с экрана тоже, и русскоязычным журналистам тоже говорю, что я говорю, я-то по-русски говорю, вы-то не говорите по-грузински. И очень часто вот то, что ты думаешь, это ему непонятно, потому что ты еще ему должен перевести. Понимаете, Фрунзик Микитичян это индивидуальность была. Это человек, который в моей памяти навсегда останется, как есть какие-то энное количество людей, которых я выделяю. Знаете, вот тогда, когда вы начинали как актер сниматься в кино, для всех это была неожиданность. Но потом все говорили, слава богу, что Буба Гигабидзе пошел в кино, потому что кинематограф мог бы потерять и большого актера. В кино я случайно попал абсолютно. Когда меня Николай Санишвили пригласил на встречу в горах, это 66-й, начало 67-го года было, по-моему, потому что сыну было тогда год. И того не было. 66-м, да. Тогда
Меня пригласили просто потому, что меня молодежь знала. И это все рассчитывалось на уровне Грузия фильм. Для грузинского зрителя «Встреча в горах», Лейла Башидзе в главной роли. Вот. И меня пригласили чисто из-за того, что я был узнаваемый среди молодежи. Из-за кассы, наверное. Вот. А я тогда подумал, что раз меня пригласили, все, я уже, значит, меня разрывать будут на час. А после этого фильма 4 года никто никуда не звал. Вот, даже больше, по-моему. И меня очень удивило. Я с этим свыкся, у меня не было больших иллюзий по поводу кино. Я сразу понял, что я не годен для этого дела. Я тогда не понимал, что режиссер делает кино, что главный человек это режиссер. И меня удивило, когда позвонили из Москвы, Мосфильма, и, значит, пригласили на пробу «Не горюй» фильма. Там и произошла наша первая встреча с Микритичаном. Вот. Я встретил очень враждебно настроенного Георгия Николаевича Танеля, режиссера фильма. Это московский грузин, приехал как-то, я на него мне не понравился с первого раза, потому что я чувствовал, что я ему не нравлюсь. Он очень долго меня мучил, вот. А мы уезжали в Турцию на гастроли, это были очень серьезные тогда гастроли. Тогда почти никто не выезжал в Турцию, особенно с гастролями, и тем более как турист. И мы усиленно готовили эту программу, и в это время у меня начались пробы, он месяц меня таскал. Вот. Из Еревана привезли Фрунзика. Мы эту пробную съемку провели с ним даже вместе в гостинице. Вот. И, в общем, я так и уехал, не зная, я утверждаюсь или нет. И меня это не очень трогало. Тогда я ему сказал просто, я говорю, давайте сколько репетировать. Я говорю, можно, я этому не учился никогда. Я говорю, отснимите какой-нибудь эпизод, потом скажите, да, нет. Я говорю, я все понимаю. И в Стамбуле я получил вот телеграмму о том, что, значит, утвердили на главную роль. А когда мы вернулись обратно, то я не узнал Данелия, потом стоял другой человек, улыбался. Что-то просто потом я догадался по его обитусу, что это тот человек, который, значит, называется режиссером в этом фильме. Он уже был спокоен, у него уже были подобраны люди, и он уже знал, что у него, значит, начнутся съемки. И с тех пор мы очень подружились, значит, уже сколько лет прошло, это близкий человек мне. Ну, а потом Мимино, и еще там 20 с лишним фильмов. Я много не снимался, я в основном отказывался от картин, потому что, редко предлагали что-то интересное. Но самые интересные фильмы, это все-таки связано с Георгием Данелия, с Георгием Шенгелая. Это, значит, «Не горюй», «Мимино», «Совсем пропащий», «Мелодии Верийского квартала», а остальное так, не очень интересно. Вот видишь, Ирос, оказывается, лучше, чтобы сильные мира боялись тебя, чем любили. Ах, так, да? Ну хорошо, Бенджамен Глонти. Завтра же ты у меня будешь в тюрьме. На каторге сгниешь, комедиант несчастный. Ох. Ирос, а эти 2 рубля я мог бы отдать тебе в счет прошлого года. Никаких 2 рублей. Возвращаем все. Хотя эти деньги по праву принадлежали тебе. И ты мог их спокойно взять и отдать, кому захотел. Почему люди так боятся тюрьмы? А? Конечно, боятся. Ну разве больному постель не тюрьма? Торгашу его лавка не тюрьма? Горожанину город, царю его царство, самому Господу Богу леденящая сфера. Разве все они не узники? Конечно. А вот скажи мне, иноземец, хотелось ли тебе странствовать со влагами? Конечно. Стать атомом воздуха и унестись в неведомые просторы? Конечно. Но ты был узником земли, верно? Ай, спасибо. Думал, привез ирис. Мужчина любит, женщина любит, ребенок любит. Скажи спасибо. Нет, говорит. Сиди 2 года. Контрабандист. А хочешь конфетку, да? Конечно. Нету.
Выходи, выходи, тебя выкупили. Популярность, которая, в общем-то, в принципе, плохую роль играет в жизни человека, чисто физической жизни, она доставляет удовольствие другому, потому что он находится с этим популярным человеком, он его любит, естественно, и он старается его затаскать. Застолья, выпивки, не все это выдерживают, понимаете? Некоторым неудобно. Вот я часто за собой, мои домашние знают, когда мне предлагают пить, допустим, я могу сказать, что я не хочу или не пью, да мне становится неудобно, чтобы он не подумал, что я с ним не хочу выпить. Понимаете? И вот очень многие люди через это сгорают. Я очень имею таких выдающихся людей в своей отрасли, понимаете? Надо быть очень сильным, чтобы как-то от этого уходить всего. И я как-то даже пошутил, я говорю, наверное, я не такой большой, что я до сих пор живу. Вы знаете, мне радует и тот факт, что вот молодые актеры, сравнительно, конечно, молодые, вас тоже очень любят. Кстати, перед тем, как приезжать к вам на съемку, в посольстве Армении я встретился совершенно случайно с Дмитрием Харатьяном. Он мне сказал, передай огромный привет Бубу Кикабидзе, скажи, что я его очень люблю и его большой поклонник. Да, мы с Димой друзья. Мне было интересно очень, когда я его не знал, задать ему один вопрос. Он так по виду такой ярко выраженный россиянин. И когда нас познакомили, я говорю, а кто вы по национальности? Я так по дурачка спрашиваю. Он говорит, армянин, а что? Кстати, есть такая фраза «лиц кавказской национальности». К сожалению, здесь это воспринимать не так, как должны были воспринимать. Вот недавно, когда были дни армянского искусства в Оренбурге, Армен Борисович Чигарханян сказал, да, мы лиц кавказской национальности, но смотрите на наши лица. Разве это не прекрасные лица? Я должен сказать, что, наверное, я вот один из первых. До этого я и не читал, поместил в русскоязычной газете, это было в Одессе, статью, притом с условием. Я говорю, если назовете лицо кавказской национальности, тогда я говорю, я вам дам интервью. Это обычная похабщина. Мое личное мнение, не только мое. И из-за этого, наверное, Россия, я имею в виду нормальных людей, в основном, значит, россияне состоят из нормальных, добрых людей. И страдают, потому что у меня очень большой круг знакомых друзей в России. И я знаю, как все возмущаются. Вот эта фраза россиян тоже очень оскорбляет. Это придумано вот теми сценаристами, которые и разыгрывают вот это плохо написанный сценарий в разных уголках бывшего Союза. Это не только первое. Это первое появилось лицо кавказской национальности. Потом появился такой термин турок месхецинец. Месхеци – это самый центр Грузии. Турок есть турок, месхецинец есть грузин. Сейчас появилось, мне в Америке сказали, очень смешно, лицо еврейской национальности. Это новое что-то. Вот. И я просто хочу сказать, что никто не имеет права по национальностям определять людей. Я, например, горжусь тем, что у меня есть своя национальность. У армянина своя, у русского своя. И у всех должны быть свои государства, свой флаг. Они должны уважать свою страну. Но ни в коем случае я не имею права говорить, вот это лицо русской национальности, там лицо узбекской национальности. Это неприлично, и это называется, наверное, вот одним словом, это хамство. Это идет от нецивилизованности, от невоспитания. А так что есть бумага, которая черным по белому все записывает историю, понимаете? И все на свое место встанет. И
кого-то внуку будет стыдно ходить. Потом он-то не будет виноват, понимаете? Это все чревато. Безусловно, сейчас трудный период у наших народов, как в Грузии, так и в Армении, очень трудно, сложно. Но это, видимо, такой период. Да, вы человек вообще по натуре оптимист, настолько я знаю. Вот верите, что в скором будущем, как в Грузии, так и в Армении, все образуется, все будет нормально? Я верю в наши народы. Мы все-таки кавказцы. У Закавказья от Бога есть одна черта. Они очень любят свою землю. А когда человек любит землю, свой край, дом, близких родственников, друзей, он за это умеет бороться, понимаете? Я приезжал в Ереван, когда Гамсахурди ушел из Тбилиси. Многие, наверное, в Армении не знают, что я прилетел с делегацией, нас было 6 человек. Прилетели к президенту, к Петросяну, с просьбой, чтобы нам видели его. Чтобы нам видели человека, который сотворил столько беды в нашей республике. Я его ни в чем не виню, я имею в виду Петросяна, потому что такого института у нас не было. Ни в Армении, ни в Грузии. Это было непонятно. Понимаете, что? И я помню тот вечер, очень мало было света в этом доме, где они заседают. Было холодно, все были с накинутыми пальто на плечах. Я видел, как им неудобно с нами разговаривать. Они видели, как нам, в общем-то. И тогда уже я первый раз увидел в Ереване отрезанные деревья. Из-за того, что отопления не было. И все равно я знаю, что они хотели помочь, понимаете? Просто мы окунулись в тот момент в ситуацию, которую мы не знали, как из нее надо выходить. Я знаю, что и в Ереване стабильно, и у нас Бог даст, все уже так более-менее нормально, и уже молодежь ночью гуляет по улице, это очень важно. Сейчас надо как-то через культуру восстанавливать всю нашу духовность и спокойствие. Тогда все будет, и не будет керосина, что-то придумаем, вода вместо керосина будет работать. Но это не очень страшно, оказывается. Не очень страшно. Բարեկամներ, ես ուզում եմ Վախթան Կեգաբիձեի շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար։ Իհարկե խոսալու, ասելու շատ բան կա, բայց ինքներդ էլ հասկանում եք, որ ժամանակը հնարավորություն չի տալիս խոսելու այն ամենի մասին, ինչ կուզենայինք նրան հարցնել, բայց կարծում եմ այս հանդիպումն էլ ձեզ համար հաճելի անակնկալ է։ И, конечно, хочется еще раз поблагодарить за сегодняшнюю встречу, пожелать удачи, творческих успехов и самое главное, здоровья. Когда вы здоровы, значит, это прекрасно. А вы вообще по натуре человек такой здоровый, спортивный. Да. Самое главное быть человеком, я думаю. Остальное все, как мой один друг Армений, кстати, Эдзик Кинасян говорил, остальное все купим. Дай Бог вам здоровья. Спасибо. Պարոն Վուշյան, դիտեցինք վաղ անցյալում արված, սակայն սաստիկ ջերմ ու հուզիչ հարցազրույցը։ Այն իսկապես մեր հեռուստադիտողին մի պահ տարավ բարի ու նեղրողամիտ ազնիվ ժամանակներ։ Փառահեղ էր ձեր ու Բուբայի ազատությունը զրույցում, մտերմիկ ու ջերմ մթնոլորտը հայի ու վրացու միջև։ Ստելա, գիտես, քեզ հետ արդեն մեր հանդիպումները ոչ միայն ավանդական են դարձել, այլ քո այս նոր հաղորդաշարի շնորհիվ ես սկսել եմ վերապրել իմ անցած գնացած օրերը։ Եվ ամեն անգամ, երբ առիթ է լինում վերհուշում դիտել այդ կադրերը, ոչ միայն վերադառնում եմ իմ լավ երիտասարդ տարիները, այլ շատ նաև ափսոսում եմ, որ դրանք դարձան պատմություն։ Հրաշալի օրեր էին։ Եկեք անցնենք այդ վերհուշով ձեզ հետ։ Անցնենք, քաղցր հուշեր։ Դե ինքը Կեգաբիձեն դա մի առանձին երևույթ էր։ Երբ մենք ծանոթացանք, անկեղծ ասած, Մոսկվայում առիթը ֆուտբոլային թեման էր, մենք խոսում էինք ֆուտբոլի մասին, դե բնական է Արարատ, Դինամո Թբիլիսի, եւ Բուբան ասում էր, որ
այնուամենայնիվ, ինչպես մեր լավ ընդհանուր ընկեր Կոտե Մախարատն է ասում, Թբիլիսիի դնամոն ավելի լավն է, քան Երևանի Արարատը, ես չեմ ասում էի բուբա, բայց Թբիլիսիի դնամոն այդպես էլ մեկ մրցաշրջանում չդարձավ եւ չեմպիոն եւ գավաթակիր, դա խորհրդային միությունում 5 թիմերի է հաջողվել, որոնցից մեկ Արարատն է, եւ նա բորբոքում էր վրացունման անմիջապես, լավ հասկացանք էլի մի տարի դարակ չեմպիոն, ամեն քանի անգամ են չեմպիոն դարել մրցանակակիր ամենից շատ, ասում էի բուբա, մենք ամենակարևոր լավ ընկերներ դարձանք։ Այո, որքան էլ հայի եւ վրացու միջև կար դարերից եկող վեճերը, այդուհանդերձ Բուբայի սերը հայրի նկատմամբ սահմաններ չէր ճանաչում։ Նա անսահմանափակ սիրով էսպես նվիրված էր Հայաստանին, էլ չեմ խոսում Ֆրունզե Մկրտչյանի հետ ինչ ընկերներ էին, դա պետք է կողքից դիտել, դա ուղղակի մի ինքնատիպ երևույթ էր։ Եվ ինչպես էր բացահայտել Ֆրունզե Մկրտչյանի էությունը, որը թաքնվում էր շատերից, եւ վիշտը թաթախում էր օղու մեջ, եւ Բուբան ասում էր դա անկարելի է չնկատելը։ Ֆրունզեն միշտ գալիս էր սթափ, թեպետ ես գիտեի, թե ինչ էր կատարվում նրա ներսում։ Նա իսկապես սարսափելի հատկապես երեկոներ, գիշերներ էր անցկացնում, երբ միայնակ էր մնում եւ շատ ցավալի էր իհարկե, որ ինքը այդպես էլ գնաց կյանքից։ Այդպիսի անձնական դրամաներ կյանքում, երկու կանանց կորուստը, դստեր։ Այո, սարսափելի էր, սարսափելի, ես չգիտեմ, բայց նրանց ընկերությունը դա հայ-վրացական բարեկամության իսկապես գագաթնակետ էր։ Այնպիսի հետաքրքիր հիշողություններ կան, որ գիտես, մի անգամ իմ լավ ընկերներից մեկը շատ հայտնի է, այսպես մեծահարուստ, ինձ զանգահարեց Մոսկվայից, ասաց, որ լսի, մի նոր ընկերուհի եմ ճարել, շատ գեղեցիկ աղջիկ է, ինձանից էլ 20 տարի փոքր, բայց մի պրոբլեմ կա, ասեց, ինչ պրոբլեմ, այդքան մեծահարուստ մարդիկ քեզ էլ պրոբլեմ ունես, չի ասեց, պիտի քիթը վիրահատենք եւ ասեց, իմ քիթը պիտի վիրահատեն Թբիլիսիում, Ցոպա անունով բժիշկ կար հայտի այն տարիներին Վրաստանում, ու մոտ երթագրվում էին տարիներ այդպես սպասել, ասեց, չես կարող քու ընկերոջը Գեգաբիձյանին զանգել, խնդրել միջնորդի, ասեց, ինչ չեմ կարող, զանգահարեցի Բուբային, ասի Բուբա, այսպիսի պրոբլեմ կա, ասեց, вопросов нет, только одно условие. Ты должен сам приехать сюда, Тбилиси, ասեցի լավ կգամ։ Արդեն եկանք Թբիլիսի, գնացինք այդ հայտնի բժշկի մոտ, Ցոպա վրացերեն նշանակում է, ես չգիտեի, բարձրահասակ։ Իսկ այդ բժիշկը որ վիրահատում էր, ընդամենը 1.20, 1.25 երևի բոյր էր, կարճահասակ այսպես, մի շատ այսպես բավականին առույգ տղամարդ էր, 40-ից։ Ու երբ եկանք կլինիկա, ես մտա ասեցի, «Здравствуйте, доктор Ցոպա»։ Ես մարդը ջղայնացավ, հանեց խալաթը, շպրտեց մի կողմ, թողեց գնաց։ Ես ասեցի, չհասկացա։ Իսկ Բուբան ժպտում է, ծիծաղում է։ Ես ասում եմ, ինչ է եղել։ Լսի, ասում ես, քեզ մոռացած եմ, որ Ցոպա նշանակում է բարձրահասակ։ Ինքը չի սիրում, երբ իրան Ցոպային ասում, որտեղ ինքը 1.20 բոյ ունի։ Մի կերպ համոզեցինք, շատ դժվարությամբ, բայց այդ վիրահատությունը կատարեցինք։ Այդ աղջիկը իհարկե ավելի այսպես գեղեցկացավ, բայց մի տարի հետո իմացա, որ այդ ընկերոջից էլ բաժանվել է, նոր ընկեր է ճարել եւ գնացել Ֆրանսիա։ Ինչպիսի լուսավոր պատմություններ, տեսնում ենք, որ Կիկաբիձեի հետ կապված են միայն զվարճանքը, հումորը եւ լավատեսությունը։ Այո, շատ այսպես զվարճալի պատմություններ կան։ Դու պիտի հիշես, Միմինո ֆիլմը երբ նոր էր դուրս եկել, չասի, դու չես հիշի, դու հետո ես տեսել դա, երբ Միմինո ֆիլմը նոր էր դուրս եկել, այն շատ այսպես, միայն առաջին տարում, հա, միլիոնավոր մարդիկ դիտեցին։ 25 միլիոն բնակիչ միայն կինոթատրոնում։ Այո, դա ռեկորդ էր ինքնատիպ։ Երբ որ այդ ֆիլմից հետո Վրաստանում հատկապես կառավարական համերգներ էին, սովորաբար հրավիրում են այդ ֆիլմի հերոսներին, որ մասնակցեն մի դրվագով։ Այդպես եղավ, երբ Բրեժնևը պատրաստում էր գնալ Թբիլիսի եւ Վրաստանին հանձնելու Լենինի հերթական իշխանությունը։ Զանգահարում են Վրաստանից մեր իշխանություններին այն տարիների Կարեն Դևիրճյանին, խնդրում են, որ շտապ ապահովի Ֆրունզիկի այցը Թբիլիսի, որ նա մասնակցի կառավարական համերգին։ Փնտրում են ամբողջ Հայաստանում մեկ չկա Ֆրունզը։
ասում են ուրա լավ, կորել է ինչ է։ Վերջը հայտնաբերում են, որ Սևանում իր ընկերների հետ քեֆ է անում եւ մոռացել է, որ աշխարհ կա, մարդիկ կար, իրեն փնտրող կան։ Մի կերպ գալի հասնում են, ասում են պետք է մի ժամից լինես Թբիլիսում, կառավարական համերգն էլ 2 ժամից է, որ Կիկաբիձե հետ դիբեմ դուրս գաք Միմինոյից հատված խաղաք։ Ֆրունզը ասում է խելագար եք, ինչ եք, ես հազիվ լավ նստել եմ ընկերներիս հետ ուտում խմում են, գնամ, ինչի՞ սա պետք բան։ Վերջերս գինով ցած վիճակում նստացնում են գայի հետ վերտալյուտ կոչեցյալ ուղղաթիռը եւ ուղարկում Թբիլիսի։ Սա գալիս է, հասնում է տեղ, Կիկաբիձեն է ինձ պատմում, ասում է դիմավորեցին, բերեցին գրիմանոն, ասում է ես նստած եմ, բայց տեսնում եմ Ֆրունզը լրիվ անջատված է, այնքան է գինովցա, ինչ խոսա, ասում է քո խաթրը մեկ է, ինչ ա եղել, ասա։ Ասում է Միմինոյից պիտի հատված խաղանք այդ կառավարական համերգում։ Ու դուրս են գալիս բեմա հարթակ դե նստած են առաջին շարքում Շևարդնաձեն, Բրեժնևը, մյուսները բոլոր այդ երկրի տերերը։ Եվ այնտեղ հատված կա Ֆրունզը մոտենում է Կիկաբիձեն, ասում է Վալիկո ջան, այս մարդիկ գիտեն դոլման ինչ է, սրանք հասկանում են գոնե, այս ապուշները եւ ցույց է տալիս Բրեժնևի ու Շևարդնաձեի ուղղությամբ։ Այս ապուշները գիտեն դոլման ինչ է, սրանք մայրերը դոլմայել գիտեն։ Այդ պահին քար լռություն, ժողովուրդը կառավարական լոժայում նստածները եւ հանկարծ Բրեժնևը բարձրանում է տեղից ու սկսում է ծափահարել։ Բոլորը ծափահա, բրավո, բրավո, հանում են Շևարդնաձեն, այդ սրիկայի շտապ կորցրեք այստեղի, տարեք որ աչքը չտեսնի, հասկանում է ինչ է կատարում։ Շատ հետաքրքիր պատմություն էր, ասում է, եթե դա չլիներ Ֆրունզիկը, հաստատ գլուխը կուտեին նույն պահին, իմն էլ հետ պատմում է Կիկաբիձեն։ Եվ նրանց ընկերությունը տևեց մինչև 1993 թվականի դեկտեմբերը, Ֆրունզի մահը։ Սահմաններ չճանաչող ընկերություն, Վախթանգը ինչ հիացմունքով էր խոսում իր ընկերոջ մասին։ Անկապ մի զվարճալի դրվագ կա, որտեղ լրագրողները Կիկաբիձեին են նվիրում Ֆրունզիկի քիթը։ Փայտի։ Իդեպ այդ փայտից պատրաստված քիթը նա տարավ իրենց տան ամենայսպես երևացող տեղը դրեց, ասում է սա մեր մասունքն է սուրբ, մեր սրբությունն է։ Միջև օրս էլի միջալույց այդ քիթը փայտի իր բնակարանում դրված է։ Խոսեցինք նաև Միմինոյի մասին, ռեժիսորը մեծ վարպետությամբ ցույց է տվել ազգամիջյան տարաձայնությունները եւ դրանք հարթելու խորհուրդը, թե ինչպիսի խորհուրդ կարող է ունենալ եւ ինչպես կարող է պսակվել հաջողությամբ եւ որ ազգամիջյան տարաձայնությունները կարող են գտնել լուծումներ։ Եվ ինչպիսի ժողովրդականություն ձեռք բերեց Կիկաբիձեն Միմինոյից հետո, ինչպես նշեցիք, նաև զավեշտալի մի դրվագ պատմեմ, որ շատ են զանգերը լինում Միմինոյի հռչակից հետո, տարբեր կանայք են զանգում, նրանք անգամ խանդում էին Լարիսային, որ այդպիսի դերում է հայտնվել, եւ տարբեր խնդրանքներով դիմում էին Կիկաբիձեին, ասում էին Կիկաբիձե, եթե ես տուն առնեմ, տանս վարձը կտաս, Կիկաբիձե, եթե ես քեզ հրավիրեմ գինեխմության կգաս, Կիկաբիձեն ուղղակի սպառվում էր այդ նամակներից, ասում են լավ, ինձ հանգիստ թողեք, հասկացանք հռչակը եւ այլն, բայց հռչակը այնպեսի բան է, որից խուսափելը գրեթե անհնար է։ Դե Միմինոյից հետո Լարիսա Իվանովնան դարձել էր տղամարդկանց խորհրդանիշը, հատկապես հայ եւ վրացի տղամարդկանց, մենք հաճախ միմյանց երբ որ դիմում ենք կամ զանգահարում ենք, պայմանավորում ենք ինչ-որ տեղ գնալ, ասում ենք, слушай, не зовут Лариса Ивановна, сказать, что подругу пригласила։ Այսինքն այդ Լարիսա Իվանովնայի ընկերու պատմությունը դարձել էր բոլորիս համար մի զավեշտ։ Սակայն նշենք, որ Կիկաբիձեն շրջապատված լինելով բազմահազարանոց կանանցով մինչև կյանքի վերջ հավատարիմ մնաց իր միակին, բալետի պարուհուն, որ ուղեկցեց նրան եւ տխրության եւ ուրախության ժամերին։ Նա իդեպ շատ էր սիրում կնոջը եւ միշտ ասում էր Համլետ, Աստծուց մի բան եմ խնդրում, որ ես նրանից շուտ, ավելի շուտ գնամ այն աշխարհը հետո նոր, բայց ճակատագիրը այլ երգեր էր փնտրում։ Եվ նաև կարող ենք նշել, թե ինչ հետաքրքիր հանդիպում է եղել իր եւ իր ապագա կնոջ, նրանք հրավիրված էին ներկայացման եւ այդ պահին լուր են ստանում, որ սպանվել է Քենեդին։ Այո, բոլորը 63 թվականին Աչուձախ են փախչում եւ այդ տարակուսածների մեջ մի դերատի աղջնակ Իրինան կանգնած չգիտի կորցրել է գլուխ ինչ է կատարվում։ Նրան է մոտենում Կիկաբիձեն իր հասակով,
առույգությամբ գրկում է, հանգստացնում է եւ հասկանում է, որ այլևս չի ցանկանում բաց թողնել իր ապագա կնոջը։ Դա շատ իհարկե հետաքրքիր պատմություն է եւ Գիգաբիձեն իսկապես անսահման սիրում էր իր կնոջը։ Նա ընդհանրապես իր ընտանիքը պաշտում էր եւ գիտեք, երբ հյուրեր էր ունենում իրեն շատ հոգի առազատ, ասում էր իմ տանը պիտի հանդիպենք, սիրում էր իր տանը կազմակերպել այդ հյուրասիրությունը։ Այդպեսին էր իր էությամբ Բուբան եւ միջև վերջին ակնթարթը ասում էր ախր ես հասկանում եմ, որ եկել է գնալու ժամանակը, մանավանդ որ իրեն չկա էլ, ինձ համար կյանքը կորցրել է իմաստը, բայց նաև ինչ որտեղ ցավում եմ, որ չհասցրեցի ինչ որ բաներ անել։ Այո, բայց այնքան փառահեղ էր նրա կերպարը, որ սիրելով ընտանիքը, այդպիսի մի առած կա, որ տուն կառուցիր, ծառ տնկիր եւ երեխաներ ունեցիր։ Բուբայի համար առաջինը հայրենիքի նկատմամբ սերն էր, որքան էլ ընտանիքը կարևոր լիներ, նա ասում էր քաղաքացի լինելը ինձ համար առաջնահերթություն է։ Հիշում եք ինչ կատարվեց, երբ ռուսները մտան Վրաստան։ Այո, 2008-ը։ 2008 թվականին Գիգաբիձեն անմիջապես այսպես ամբոստացավ, նետեց ռուսական իշխանություններին բոլոր նրանց կողմից ստացված պարգևները եւ ասաց, որ ինքը չի կարող ընդունել մի երկրի պարգև, որը օկուպացրում է իր երկիրը։ Շատ էպես սկզբունքային էր։ Ըմբոստ էր դեռևս մանկուց, նշենք, որ երբ որ պիոներական փողկապ էր ստացել, նա համարձակվել էր պիոներական փողկապով կոշիկները մաքրել, որի համար էլ նրան կոմսոմոլում չընդունեցին։ Միշտ մի հետաքրքիր զավեշտալի պատմություն էլ կար, որ պատմում էր, երբ օրերան գնում է Ամերիկա, 60-ական թվականներին, Բուբային խորհուրդ են տալիս Թբիլիսից իր հետ տանել Լենինի ապրիլյան թեզիշները այդ ձայնապանակը, որտեղ Լենինի ձայնով ասում է «Товарищи, социалистическая революция, которую говорили большевики, победоносно завершена». Ինքը վերցում է այդ սկավառակները 20 հատ եւ բերում է հետ Ամերիկա։ Հյուրանոցը որտեղ իրենք ապրում էին, ասում են ներքևը մի խանութ կա ձայնապանակների։ Ես իջա ասեցի, ես բերել եմ Լենինի ձայնով այս սկավառակները, ես չեմ ուզում ձեզ վաճառեմ, 20 սկավառակ է, ինձ տվեք 20 հատ համարժեք, ասենք հայտնի երկիշներից սկավառակներ։ Խանութի տերը ուրախությամբ վերցնում, ասում ոչ թե 20-40-ը կտամ, վերցնում ուրախությամբ եւ բոլոր խանութի անկյուններում դնում է այդ սկավառակները ու միացնում է Լենինի ձայնով, «Товарищи, խառնում են իրար ամերիկացի, սա ինչ է, ինչ ասում եմ, մյուս օրը որ իջա այդ խանութը տեսնեմ, ոնց է իմ սկավառակները վաճառվել եւ ինչ արդյունք է տվել, խանութը փակ էր, հարցեցի, «Խի՞ է փակ խանութը», ասում է, «ՖԲՌ-ն է փակել, ինչ է եղել»։ Դե ասում եմ, «Մի սրիկա կա, բերել է պրոպագանդում է ռուսական հեղափոխությունը»։ Այդ խեղճ մարդու լավ է որ չդատեցին, բայց դա շատ հետաքրքիր պատմություն էր։ Եվ երբ որ նա ամբոստացավ 2008 թվականին, դրան հաջորդեցին թունոտ քննադատություններ իր հասցեին, եւ այնպիսի մարդիկ էին նրա հասցեին քննադատում, ռուսական պրոպագանդիստներ, ասում էին, որ Բուբան ԽՍՀՄ-ին ուրացավ, ԽՍՀՄ-ներ սարքել Գիգաբիձե, եւ եթե չլիներ ԽՍՀՄ, Գիգաբիձեն կլիներ եվրոպական որևէ երկրի երգիչ։ Դե թշվառների կարծիքն է, որտեղ իրականում նա մեծ արվեստագետ էր, մեծ դերասան, մեծ երգիչ եւ ամենակարևորը մեծ հայրենասեր, հրաշալի մարդ։ Ես միշտ հաջողով եմ հիշում նրա հետ անցկացրած օրերը եւ երբ նա գալիս էր Մոսկվա, ինքը սովորաբար մնում էր Վրաստանի դեսպանատան հյուրանոցում եւ ամեն անգամ ինձ հրավիրում էր, որ միասին թեյ խմենք, կամ ասենք մի քիչ զրուցենք, ու շատ հետաքրքիր էսպես դրագներ էր պատմում իր բացառիկ կյանքից։ Եվ նրանց սիրող երկրպագուները զարմանում էին, ասում էին, ով է ռուսական քննադատը, որ կարող է Բուբային սովորեցնել հայրենիքը սիրել, այն էլ մի այնպիսի հայրենասերի, որը առաջին կարգում է դրել հայրենիքի նկատմամբ սերը եւ հետո ընտանիքը եւ հետո կարիերան։ Այո, չէ, նա սահման սիրում էր Վրաստանը, նա մեծ հայրենասեր էր իսկապես եւ ասում էր միշտ, որ ես Վրաստանից հետո նաեւ այդպիսի ջերմ սիրով վերաբերվում եմ Հայաստանին, որտեղ հայերն էլ մեծ հայրենասեր են։ Լավ, այսօր չտեսավ, թե չէ հիասթափեր մեզանից, որտեղ ում մտքով կանցնեն, որ մենք կհայտնվենք նման իրավիճակում։ Այո, անգամ մեր
Տարածաշրջանային հարևան երկրները չեն կարողանում լեզու գտնել։ Նրանց հետ, որոնց հետ ունեցել ենք դարերի բարեկամություն։ Այո, շատ ցավալի է, բայց դա ստելա դու ել գիտես, ռեալ իրականություն է։ Բայց պետք չէ համակերպվել այդ իրականությանը, կարծում եմ, եւ պետք է քաղաքական դաշտում փոխել վեկտորները եւ հաշվի առնել, թե ովքեր են տարածաշրջանում մեր հարևանները։ Համամիտ եմ, մեկ անգամ եւս քեզանից շնորհակալություն այս հաճելի հուշերի համար, որտեվ դիտեցի հարցազրույցը մեծ հաճույքով Բուբայի հետ, շատ հետաքրքիր պահեր վերհիշեցի եւ ընդհանրապես այդ անձնավորությունը ինձ միշտ դրական իմպուլսներ է հաղորդել։ Կիսվեք ձեր զգացողություններով այն օրերից, զուգահեռներ անցկացնենք այս օրերի հետ։ Ավելի լավ է չանցկացնենք, որովհետեւ մեկ ինձ բռնում եմ այն մտքին, որ այդ ամենը ապրելուց, այդ ամենը տեսնելուց հետո ինչպես կարելի է հանդուրժել այս ներկա իշխանություններին, նրանց վարած ազգադավ քաղաքականությունը, չգիտեմ, շատ ծանր եմ տալու։ Անկամ վրացիների հետ կոնֆլիկտ ունենք։ Դա մի անպատկերելի իրավիճակ է ստեղծված մեր շուրջը։ Եվ տեսնում եք, վրացիները կարող են սահմանը փակել մեր կոնյակը, ու ինչ թույլ տալ որ տանեն Եվրոպա, Ռուսաստան։ Մեր մշակութային ժառանգությունը կասկածի տակ դնել։ Այո, եւ իրենց մկրտումները, որ լորի վրացական է, խելագարվելու բան է։ Պարոն Ղուշյան, եկեք լավատես լինենք եւ հավատանք, որ կարող ենք վերականգնել այն բարիդրացիական հարաբերությունները, որ ունեցել ենք Վրաստանի հետ։ Իհարկե, ես համամիտ եմ, Վրաստանը մեր ոչ միայն հարևանն է, մեզ ամենահոգեարազատ երկրներից մեկը, եւ մենք պարտավոր ենք վրացիների հետ պահել այդ ջերմ բարեկամությունը։ Ինչին իդեպ ձգտում էր նաեւ Վախթանգ Կիկաբիձեն։ Ստելա, իսկապես շնորհակալ եմ այս հանդիպման համար, սիրելի բարեկամներ, գիտեք, ասելու, վերհիշելու շատ բան կա, բայց հավատացեք, մեկ հաղորդման ժամանակ դա հնարավոր չի անել։ Ես կարծում եմ, նման հաղորդումները լինելու են պարբերաբար, եւ ինչպես հաղորդման սկզբում նշեց Ստելան, մեր շատ սիրելի Ստելա Պետրոսյանը, մենք պարբերաբար վերհուշ շարքով ձեզ կներկայացնենք 30, 40, 50, գուցե 20 տարվա վաղեմություն ունեցող տեսագրություններ, ինչը իհարկե մեզ հիշեցնելու են մեր փառահեղ անցած գնացած օրերը։ Այսօր այսքանը սիրելի բարեկամներ, դուք էլ մնացեք լավատես եւ հավատացեք, որ Փակ TV-ն միշտ լինելու է ձեր կողքին։ Այդպես է ստելա։ Անշուշտ։ Մենք հավատում ենք վաղվա օրվան եւ հավատում ենք, որ գալու է միայն լավը։ Կիկաբիձեի անձնական պատմությունը ցույց տվեց, որ փայլը կարող է շողալ նաև գոշության մեջ։ Սովորական պարկեշտությունն ու ազնվությունը անձնական հատկություններ են, որ դուրս են էկրաններից, եւ որ կայսերական պատիվները կարող են հետ շպրտվել մեկ ժեստով, երբ արժանապատիվ մարդը կանգնած է հողին ամուր, իր ամբողջ հասակով ու մեծությամբ։ Էկրաններին միշտ երգող լավ տրամադրությամբ ժպտացող Բուբան էր։ Նրա հետ շփվելը մեծ ուրախություն էր, քանի որ նա խելացի էր, բարի, գեղեցիկ։ Կիկաբիձեի թողած ժառանգությունը հավերժ կմնա մշակույթի պատմության մեջ, ու մասին դեռ երկար տարիներ կհիշեն, նրա ստեղծագործություններով ու երգերով։ Նրա ապրած ու ստեղծագործած տարիները այնպիսի շրջան էր, որը կարելի է հիշել միայն ուրախությամբ ու երախտագիտությամբ։ Մահվանից առաջ Վախթանգ Կիկաբիձեն երգել է հիվանդանոցի անկողնում եւ ծիծաղեցրել մտերիմներին։ Ես երգում եմ ու զգում, որ ակնթարթորեն հիշում եմ իմ մանկությունը։ Միմինո ֆիլմի երգը ավարտվում է հետեւյալ տողով. «Էլ ինչի մասին երազել, եթե ոչ երգելով մեռնելու»։ Չիտո Գվրիտո երգը փոքրիկ թռչնի մասին իրականում հումորային չէ, ինչպես կարծում են շատերը։ Այս երգը սիրո մասին է, կյանքի, հայրենիքի, մարդկանց, երկնքի գույների։ Բուբայի մահվան օրը Թբիլիսիում արևոտ եղանակ էր, իսկ երկինքը վառ կապույտով էր ներկված։ 80-ը մեծ տարիք չէ, պետք է կարողանալ ցանկացած տարիքում երեխա մնալ, պահպանել մանկությունը, դա երկարացնում է կյանքը։ Ես հաստատ երեխա եմ մնացել, երբեմն այնպիսի հիմար իրավիճակներում եմ հայտնվում իմ մեղքով, որ չեմ էլ հավատում, որ նման բան հնարավոր է։ Ես պետք է պահեմ մանկությունը իմ մեջ մինչև իմ օրերի ավարտը։ Ես փոքրիկ մարդ եմ, որ սպասում է, թե երբ է իր փողոցում տոն լինելու։ Երբ ես դրախտում լինեմ, մենք հսկայական սեղան կդնենք, կզանգահարենք մեր բոլոր ընկերներին, ովքեր մեզանից առաջ են գնացել այնտեղ, եւ առաջին կենացը կբարձրացնենք նրանց համար, ովքեր դեռ այստեղ են մնացել, երկրային կյանքում։